Tu étais trop jolie. Անցած անգամ մեր Սերժ Ջախմության ժամանակ խոսեցինք հարևան երկրի մեզ հետ կապված հավակնությունների մասին։ Մեր այս հանդիպումը, որքան էլ չուզենամ, յուրատեսակ անդրադարձի է վերածվելու։ Ինչ արած, եթե կա խնդիր։ Իսկ խնդիրն այն է, որ մենք որպես ազգ, որ պիտի լինենք մեր ամեն մի արարքի մեջ բարձր ու ինքնատիպ, քաջ գիտենալով, որ հարևան երկրում մեզանով են ապրում, մեզ թիրախավորած, աչքները չռած մեր յուրաքանչյուր սայթաքումի վրա, երբեմն անում ենք բաներ, ինչը միմիայն խանդավառում է հարևան ոչխարապահաներին։ Մեր այս կամ այն ոչ սազական արարքը մեզ թվում է չնչին ու աննշան, մինչդեռ հավատացեք, վնասում է մեր հեղինակությանը, խաթարում է մեր դիմագիծը աշխարհի աչքում։ Ղարաբաղցու ասած, ոչխարի բերանում լեզու են դնում։ Մեզ պետք է դա, հաստատ պետք չէ։ Հատկապես երբ գիտենք, թե մեր հարևան նավթավաճառ երկիրը միջազգային ասպարեզում պորտապարի ինչպիսի վիրտուոզ խաղեր է տալիս եվրոպացիներին մշտապես շշմեցրած պահելով։ Օրինակ, դրանք արդեն մի քանի տարի է ստեղծել են ֆուտբոլի մի թիմ։ Թիմում խաղում են բրազիլացի, իսպանացի, ալբանացի, մակեդոնացի, աֆրիկացի, բոսնիացի, բոլոր ինչ թվարկ են։ Իսկ թիմը կոչվում է Ղարաբաղ Աղդամ։ Լսում եք, Ղարաբաղ Աղդամ։ Նույնիսկ խորհրդային տարիներին, երբ Ղարաբաղը ինքնավար մարզ էր, Աղդամը որևէ աղերս չուներ Ղարաբաղի հետ, նույնիսկ տարածքային առումով։ Մինչդեռ այսօր, երբ գոյություն չունի այդ Աղդամ կոչվածը, վաղուց է վերացել որպես կրակակետ, դրանք այսօր մոգոնել են Աղդամի Ղարաբաղ։ Այսինքն, ահռելի գումար են ծախսել ու ծախսում, որպեսզի այս թիմը մշտապես հանդես գա Եվրոլիգայի մրցաշարերում, այսինքն Եվրոպայում մշտապես շրջանառվի Ղարաբաղ Աղդամ հասկացությունը, այդ բարակապակցությունը։ Մի ամբողջ ֆեդերացիա է աշխատում այդ խնդրի վրա։ Նրանց համար ներկա պահին կարևոր չէ, թե ինչ խաղամակարդակ ունի, ասենք, Նևչին, Քյափազը, Սումգայիթը, մյուսները։ Մի խոսքով, եվրոպացիների գլուխն են մտցնում, որ Ղարաբաղը ադրբեջանական է։ Նոր բան չեմ ասում, դուք ինձանից լավ գիտեք, թե այդ նավթավաճառները մեր արժեքային համակարգից ինչեր են փախցնում և ինչեր են փորձում յուրացնել, սկսած երաշտական գործիքներից կամ հայկական խոհանոցից։ Անկեղծ ասած, ես տեղյակ չեմ, մերոնք պայքարում են դրա դեմ կամ ինչպես են պայքարում։ Կարծում եմ, որ պայքարում են։ Ուրեմն, եթե միջազգային ատյաներում մերոնք կռիվ են տալիս, մենք երբեմն մեր անխոհեմ քայլով վերափոխվում ենք յուրատեսակ բրուտոսի, թիկունքից հարվածում ենք մերոնց։ Ուրիշ խոսքով, մերոնց լեզուն կարճացնում ենք, եթե չասենք, բերաները փակել ենք տալիս օտարների մոտ։ Ավելի պարզ խոսեմ, բայց մինչ այդ ասեմ, որ ես Արցախֆրուտի մշտական գնորդներից եմ և բարձր եմ գնահատում տեղական ապրանքի, հատկապես Սնդամթերքի որակը։ Ուրեմն խոսքս որակին չի վերաբերում, այլ ապրանքապիտակին, անվանմանը։ Օրինակ, ինչ է նշանակում Իմամ Բայալդի։ Ինքը համով որակյալ արտադրանք է, անվանումից սակայն թրքահոտ է գալիս։ Որ բառը հայկական ծագում չունի, ինձ հակառակը չեք համոզի, քանի որ դուք էլ գիտեք, որ դա թուրքական բառ է։ Ես հասկանում եմ, այն ժամանակներում, երբ Արցախ բանկի տեղը Ղարաբաղ հյուրանոցն էր, որի առաջին հարկում չայխանա կար և ռադիոն էլ օրնի բում բայաթի էր ծղրտում, ոչ ոք չէր կարևորում այդ համով կերակուրը, Իմամ Բայալդի է կոչվում, թե Իլհամ Արվադի, ինչպես որ Արփագետը Արփաչայ էր, Սպիտակաշենը Աղքենդ,
İsahaki ahpürü isabulak. Gevaylam. Uremen ay camanak neriz, inerciya vekaç ait imam bayaldin, harkavori radanel. Voşkere kratesakı, anvanıma. Antereyakçem gitem naev bari istugabanutsuna. Dıra hamarel, mınumem im asasin. İnşhoz, kareli ev viçarkel pasta, kani vor պահածոյացված այդ կերակրատեսակը այդպես է կոչվում եւ կարծեք թե դրանում վատ բան չկա բայց ստոպ համաձայնել կարելի է միայն մի դեպքում եթե այդ փաստը չառնչվեր մեզ հետ իսկ մենք գիտենք թե մեր անվան շուրջը ինչ հողմեր են պատտվում հենց միայն այն փաստը որ արցախում թուրքական կերակրատեսակ է արտադրվում Արդեն իսկ սխալ է ընկալվում։ Իսկ Արցախֆրուտը ունենալով բարձրորակ արտադրանք, հասկանալի է, մասնակցում է միջազգային ցուցահանդեսների, որտեղ էլ վստահ եմ, որ ներկայացվում է նաև իմ անբայալդի։ Արդյունքում միանգամից երկու վրիպում ենք թույլ տալիս։ Առաջինի մասին արդեն ասացի։ Իսկ երկրորդն էլ այն է, որ միջազգային շուկայում անվճար գովազդում ենք թուրքական խոհանոց։ Մեզ դա պետք է, իհարկե ոչ։ Իսկ դուք տեսեք հարևան նավթավաճառները, ո՞նց են համացանցում շահարկում դա։ Իսկ սա մեզ պետք է, այդ դեպքում ինչու ենք դրանց բերանում լեզու դնում։ Վերջի վերջո, Սմբուկ Բադիրջանի պահածոյացվող կերակրատեսակներ կան նաև հայկական խոհանոցում։ Էլ չեմ ասում, որ դրանց բաղադրությունները հիմնականում նույնանման են։ Ուրեմն ինչու հենց Իման Բայալդի, մանավանդ որ Արցախֆրուտը իր արտադրանքով չի պահպանում Բայալդիի դասական տեսակը։ Այլ կերպ ասած, պատրաստման եղանակը սեփական է, իրենն է Արցախֆրուտինը, իսկ անվանումը ուրիշինը։ Ուրիշները նման բան կանեն, օրինակ հարևան նավթավաճառները։ Իհարկե ոչ։ Իսկ մենք մեծահոգաբար անում ենք, բայց սա մեզ պետք է, ուրեմն սեփական ստեղծագործությանը հարկավոր է տալ սեփական անվանում։ Դե ասենք թե ապուն փրթուշ, ոչ թե իմամ է, այլ ապուն փրթուշ, այս դեպքում ով կարող է լեզու թրջել, համացանցում կամ միջազգային ատյաներում շահարկել ու կասկածի տակ դնել Արցախի հայկականությունը եւ այլն։ Եթե սխալ եմ, ասեք սխալ եմ, իսկ եթե առարկություն չկա, թույլ տվեք, ես գնամ։